Ողջույն սիրելի հեռուստատիտողներ, նաեւ Սրսում Սառնա Մանիկ է, բայց մենք կրկին հանդիպեցինք։ Ցայքի հետերում կրկին դու կարող ես երիտասարդական ժամանցային ծրագիրն է, որ այսօր կվարենք մենք։ Ձեր կողմից շատ սիրված եւ սպասված արագախոս Թամարան։ Եվ ձեր կողմից կրկնակի ավես սիրված, բայց ոչ այդքան արագախոս Դավիթը։ Ամեն կիրակի մենք սիրով ձեզ համար պատրաստում ենք նոր ու հետաքրքիր տեսանյութեր, որոնք պատմում են ակտիվ կամավորների և տարբեր կամավորական ու երիտասարդական նախաձեռնությունների մասին։ Բնականաբար մեր ծրագիրը եթե չէր թողարկվի, եթե չլինեին երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպությունը, ցայք հեռուստաընկերության աջակցությունը և Նորվեգիայի թագավորական դեսպանատան ֆինանսավորումը։ Բոլորովին վերջերս մենք նշեցինք երկու շատ կարևոր միջոցառում՝ երիտասարդների և ուսանողների միջազգային օրերը։ Մեր ողջ ստեղծագործական խմբի անունից ջերմորեն շնորհավորում ենք ձեզ և իհարկե մեզ, ցանկանալով բազում արկածներ, ուժ և եռանդ, քանզի երիտասարդությունը դա կյանքի ամենաանմոռանալի ժամանակաշրջանն է։ Իսկ հիմա ժամանակն է անդրադառնալու նախորդ վիկտորինայի արդյունքներին։ Նախ ինչեցնեմ հարցը. Եվրոպական որ քաղաքում է տեղի ունենալու կամավորական մեծ փառատոնը։ Ճիշտ պատասխան է Ստրասբուրգ և առաջինը հարցին ճիշտ է պատասխանել 202 համարի բաժանորդը, որին և մենք իսկ տե շնորհավորում ենք։ Ասեմ, որ ձեր նվերը արդեն անհամբեր սպասում է ձեզ։ Իսկ հիմա հնչեցնենք այս հաղորդման վիկտորինայի հարցը. Առաջին անգամ որ քաղաքում են նշվել երիտասարդության միջազգային օրը, իսկ ճիշտ պատասխանը պետք է ուղարկել 7500 կարճ համարին, տեքստից առաջ չմոռանալով նշել ԵՏԱՌ-ը։ Իսկ եթե դուք չգիտեք հարցի ճիշտ պատասխանը, ապա մի փոքրիկ հուշում, փնտրեք այն google.am կայքեջում։ Նոյեմբերի 10-ը երիտասարդության միջազգային տոն էր, որը Եվրոպայի տարբեր քաղաքներում նշել են կազմակերպելով հետաքրքիր ու բազմաթիվ միջոցառումներ, որը ևս մեկ անգամ ընդգծում է մեր երիտասարդների դերը և կարևորությունը։ Բնականաբար Գյումրին էլ անմասն չմնաց այս ամենից։ Տեղի երիտասարդները մասնակցել են մի շարք գեղեցիկ միջոցառումների, իսկ թե ինչպիսին է այդ գեղեցիկ միջոցառումների ընթացքը կպատմեն մեր շատ սիրելի Էլզան և Ռուբենը։ Երիտասարդների համախմբվածության և համերաշխության տոները ևս մեկ անգամ առիթ էին հիշեցնելու երիտասարդների ուժի և նրանց ապագան կառուցելու մեծ ցանկության մասին, ընդգծելու այն կարևոր հանգամանքը, որ երիտասարդները կարող ուժեն։ Դեռ հեռավոր 1945 թվականի նոյեմբերի 10-ին Լոնդոնում տեղի ունեցած երիտասարդների համաշխարհային համաժողովի ընթացքում հիմնադրվել է ժողովրդավարական երիտասարդության համաշխարհային ֆեդերացիան։ Համաժողովից հետո ամբողջ աշխարհում նոյեմբերի 10-ը նշվում է որպես երիտասարդության համաշխարհային օր։ Այս տարի տոնն աննկատ չանցավ նաև Հայաստանում, ու թեև պետական մակարդակով միջոցառումների հիմնական շրջանակը կենտրոնացած էր Երևանում, Գյումրիում այն ևս աննկատ չանցավ։ Երիտասարդական տոներին նվիրված միջոցառումներն իրականացվեցին Շիրակի թեմի սոցիալ-կրթական կենտրոնի և մի շարք հասարակական կազմակերպությունների կողմից։ Իր ակտիվությամբ և առանձնահատկությամբ աչքի ընկավ Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպությունը, որը նախաձեռնել էր իրականացնել Dreamlight վերնագրված միջոցառումը։ Այնի դեպ, առաջին անգամ էր անցկացվում մեր քաղաքում։ Բնույթով աննախադեպ այս միջոցառումը համախմբել էր մի շարք երիտասարդների։ Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնը միշտ էլ սատարել է Գյումրու երիտասարդներին և միշտ էլ աջակցել է վերջիններիս նախաձեռնություններ իրականացնելու համար։ Բնականաբար այս ամենը ևս չէր կարող մեր կոմից անուշադրության մատնվել, երբ մեր կազմակերպության անդամներից ուսանային նախաձեռնությամբ որոշվեց այս միջոցառումը կազմակերպել, որն էլ մենք նվիրեցինք Եվրոպական երիտասարդական շաբաթին։ Միտք առաջ եկավ Ռապունցել մուլտֆիլմը դիտելիս, երբ երիտասարդները հավաքվում են ու նմանատիպ բան են ծրագրում իրենց երազանքներին իրականացնելու համար։ Ինձ մոտ առաջ եկավ այն միտքը, որ կարելի է մեր երիտասարդությանը նույնպես այսպիսի երազանքների իրականացման ինչ-որ փոքրիկ հնարավորություն տալ, ու քանի որ նաև այս շաբաթը համընկնում է երիտասարդների երազանքների իրականացման շաբաթի հետ, որոշեցինք ստեղծել Dreamlight, այսպես է կոչվում այս փոքրիկ փուչիկը, այսպես ասած, որը մենք պետք է երկինք ուղարկենք բոլոր երիտասարդներով, ու այն պետք է միջոց լինի մեր երազանքների իրականացման համար։ Աշխարհիկ միջոցառումների կողքին իրենց տեղը չզիջեցին նաև հոգևոր բնույթի միջոցառումները, որոնք իրականացվեցին Շիրակի թեմի սոցիալ-կրթական կենտրոնի երիտասարդական բաժնի և Հայ Առաքելական Եկեղեցու Գյումրու ուսանողական միության կողմից։
Նշեմ, որ ինչպես ամեն տարի Շիրակի թեմի երիտասարդական, Շիրակի թեմի սոցիալ-կրթական կենտրոնի երիտասարդական բաժինը եւ հայ առաքելական եկեղեցու Գյումրու ուսանողական միությունը չեն մոռանում հիշադակել մյուս միջազգային տոների շարքում նաեւ երիտասարդության համաշխարհային օրը, որը նոյեմբերի 10-ին էր, ինչպես գիտեք, եւ ուսանողության միջազգային օրը, որը նոյեմբերի 17-ին էր։ Եվ այս երկու տոները կարծես համընկել է, որ մեկ ամսվա մեջ են գտնվում, եւ մենք նախաձեռնեցինք ուրեմն իրականացնել ուսանողական երիտասարդական շապատ կոչվող ծրագիրը, որի շրջանակներում իրականացվեց մի շարք միջոցառումներ։ Ուրեմն, քանի որ սա իրականացվում է Շիրակի թեմի Հովանու ներքո գտնվող կառույցների կողմից, այս միջազգային տոները նաև իրենց նշման մեջ մենք ավելացրեցինք հոգևոր բաղադրիչը։ Միջոցառումներն իրենցից ներկայացնում էին բազմապիսի ու բազմաբնույթ մի շարք, որը ներառում էր երիտասարդների օրհնության կարգ, հանդիպում Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Եպիսկոպոս Աճապահյանի հետ, տոնական համերգ արվեստի ակադեմիայում եւ այլն։ Սակայն երիտասարդներն առանց ինտելեկտի ու գիտելիքի կարծես թերի են, այդ իսկ պատճառով չմոռացվեց կազմակերպել նաև ինտելեկտուալ առաջնություն։ Ճիշտ միջոցառումը, ուրեմն, դա ինտելեկտուալ առաջնությունն էր, որը տեղի ունեցավ ՏԻՎ 2-րդ դպրոցում եւ ինտելեկտուալ առաջնություն էր, որին մասնակցեցին Գյումրու գրեթե բոլոր բուհերի քոլեջների ինտելեկտուալ թիմերը։ Երիտասարդների համաշխարհային եւ ուսանողների միջազգային օրերին նվիրված ինտելեկտուալ խաղին մասնակցել են Գյումրու գրեթե բոլոր բուհերի ուսանողները, ցանկություն են ունեցել նաեւ դպրոցականները։ Ինտելեկտուալ խաղի կազմակերպումը ինքնանպատակ չի եղել, այն միտված է երիտասարդների ակտիվության բարձրացմանը եւ գիտելիքների ու կարողությունների վերանայմանն ու զարգացմանը։ Հարցերն երեք հիմնական թեմաներով էին ընտրված՝ հոգեվոր, կրթական եւ ընդհանուր աշխարհայացքային։ Այս տեսակի շատ գեղեցիկ միջոցառումներ կազմակերպելու ժամանակ ամենալավը կլինի մեր երիտասարդության աջակցությունը եւ հանրապետության եւ ասած կառավարության եւ մեծամեծների, որոնք մեզ դեր են խաղում երիտասարդության աշխուժությունը։ Հիմա տեսնում ենք աշխուժություն, բայց ոչ այս տեսակ։ Հանձնես Գյումրի քաղաքում է ասած։ Այդ գծում որտեւ եթե լինի, ասում եմ, մեզ տեսակ եւ ինչը որտեղ երբ եւ տարբեր տեսակ միջոցառումներ։ Իմ կարծիքով մեր երիտասարդությունը կբարձրացնի իրեն ինտելեկտուալը եւ իրեն մագարտակը։ Միջոցառման կազմակերպման առիթով ոգևորված էին ոչ միայն կազմակերպիչներն ու մասնակիցները, այլ նաեւ ավագ սերնդի շատ ներկայացուցիչներ։ Նրանք իրենց ներկայությամբ եւ խանդավառությամբ ոգևորում էին խաղացող թիմերին, հիշելով իրենց երիտասարդ տարիների միջոցառումները։ Երիտասարդներին խորհուրդ էին տալիս ավելի մեծ հետաքրքրությամբ ու ակտիվությամբ մասնակցել քաղաքում կազմակերպվող այլ միջոցառումների եւս։ Դե երիտասարդությունը միշտ էլ ծաղիկ է եւ նրանց սերը մեր հասարակության մեջ պտուղի նման մի բան է։ Երջանիկ են այն այգեգործները, որոնք վայելում են իրենց ձեռքերով տնկած պտուղները։ Այսօր մեր արշալույսը մեր երիտասարդներն են։ Որքան մեծ սիրով եւ հպարտությամբ եմ ես նայում այսօրվա մեր երիտասարդներին։ Սերունդների հարատև գոյացության, այսօր սերունդը լավն է, վաղվանը ավելի լավը կլինի, իսկ ես կարծում եմ մեր երիտասարդությունը պարզապես այսօր մեծ դեր ու նշանակություն ունի, որովհետեւ կտրուկ փոփոխությունների շրջադարձում երիտասարդությունը հենց կհանդիսանա այն սյունը, որի վրա հենվում է մեր բոլորի ապագան։ Հենց երիտասարդներն են, որ կերտելու են մեր վաղվա ապագան։ Հենց նրանց ջանքերի ու եռանդի շնորհիվ է, որ մեր օրերում բոլոր կոշկույները ներկվելու են պայծառությամբ, իսկ այդ ամենին նպաստում է նրանց առաջ մղելու ու ոգևորելու գաղափարը։ Հուսանք, որ ինչպես ամեն տարի, հաջորդ տարիներին եւս մեր քաղաքն էլ անմասն չի մնա այս գեղեցիկ տոներին։ Միջոցառումները կգրեն շարունակական բնույթ, իսկ երիտասարդներից կպահանջվի միայն հետաքրքրասիրություն եւ ակտիվություն։ Դու կարող ես Նեցայքի եթերում բոլոր նրանք, ովքեր չեն հասցրել տեսնել մեր հաղորդման առաջին մասը, ապա հիշեցնեմ, որ դու կարող ես այցելել www.tsaik.mk եւ փնտրել մեզ այնտեղ։ Կամավորության դերի բարձրացման համար իրականացվում են տարաբնույթ ծրագրեր։ Նմանատիպ ծրագրերը նպատակ ունեն իրազեկել հանրությանը, բարձրացնել կամավորության վարկանիշը եւ կոչ անել մարդկությանը զբաղվել կամավորական աշխատանքով։ Այդպիսի մի դասընթաց կազմակերպվել էր Հայաստանի գեղատեսիլ վայրերից մեկում Դիլիջանում, որին եւ մասնակցեցին մեր ընկերները Միշան եւ Երանուհին։
Դիլիջանի երիտասարդների համագործակցության կենտրոն հասարակական կազմակերպությունը համագործակցելով իռլանդական դիգալ հասարակական կազմակերպության հետ երիտասարդությունը շարժման մեջ ծրագրի շրջանակներում իրականացնում են երիտասարդության արևելյան քամի նախագիծը։ Նոյեմբերի 6-ից 14-ը Դիլիջանում ծրագրի շրջանակներում կայացան 10 ընթացներ, որին ներկա են տարբեր երկրների ներկայացուցիչներ։ Ծրագիրը ևս մեկ անգամ հնարավորություն տվեց քննարկելու երիտասարդների հիմնախնդիրները։ Եվրամիության երիտասարդությունը շարժման մեջ ծրագիրը դա մեծ գլոբալ ծրագիր է, որը իր մեջ ընդգրկում է 2007 թվականից մինչև 2013 թվական կազմակերպելիք բազմաթիվ ենթածրագրեր, ու երիտասարդությունը շարժման մեջ ծրագիրը, լինելով Եվրամիության ծրագիր, Եվրահանձնաժողովի ծրագիր, նաև իր մեջ ներառում է որոշակի կոմպոնենտներ, որտեղ հնարավորություն է տրվում նաև մեր տարածաշրջանի երիտասարդների մասնակցության համար։ Եվ Հայաստանում թեև չկա որոշակի գրասենյակ, որը ուղղակիորեն զբաղվում է երիտասարդությունը շարժման մեջ ծրագրի տեղեկատվության տարածմամբ և ծրագրի խրախուսմամբ կամ ծրագրի վերաբերյալ որոշակի միջոցառումների կազմակերպմամբ, սակայն Հայաստանում կան 7 տեղեկատվական ներկայացուցիչներ, որոնք պարբերաբար նմանատիպ տեղեկատվություն և խորհրդատվություն տրամադրում են կամավորական հիմունքներով։ Այդ տեղեկատվական ներկայացուցիչներից է, օրինակ, այս ծրագրի հյուրընկալող Արթուր Խազարյանը կամ ես ու ևս 5 անձ, որոնք Հայաստանի տարբեր քաղաքներում փորձում են ամեն ձևով աջակցել ու խրախուսել ծրագրի շրջանակներում Հայաստանի առավել ակտիվ մասնակցության։ Ու պետք է նշեմ, որ Հայաստանը իսկապես շատ ակտիվ է, լինելով բավականին փոքր երկիր, մենք ակտիվությամբ զիջում ենք գուցե միայն մեր հարևան Վրաստանին կամ իր մասշտաբներով անհամեմատ ավելի մեծ Ուկրաինային ու Ռուսաստանին։ Ցանկացած ծրագրի իրագործման համար անհրաժեշտ են ֆինանսական միջոցներ։ Այս ծրագիրը ևս բացառություն չէ։ Այս ծրագիրը ֆինանսավորվում է աջակցություն է ստացել Եվրոմիության կողմից ֆինանսավորվող երիտասարդությունը շարժման մեջ ծրագրից։ Եվ մեր կազմակերպությունը արդեն որերորդ անգամ հյուրընկալում է նմանատիպ ծրագրեր։ Երիտասարդությունը շարժման մեջ ծրագիրը լայնամասշտաբ մի նախաձեռնություն է, որի մեջ մտնում են Հայաստանի մի շարք հասարակական կազմակերպություններ։ Այն ստեղծում է հնարավորություն մասնակցելու մի շարք ծրագրերի, որոնք էլ բնականաբար տալիս են իրենց դրական հետևանքները՝ նոր ծանոթություններ, շփումներ, համագործակցություններ և այլն։ Իհարկե, շատ հաճելի այն փաստը, որ մասնակիցների համար դասընթացները վարում է մեր համակարգացին, ով ոչ մի ջանք ու եռան չի խնայում մասնակիցներին ներկայացնելու իր միջազգային փորձը։ Ես պետք է ուրախությամբ հայտնեմ, որ Հայաստանում այսօր բազմաթիվ կազմակերպություններ մեծ հաջողությամբ ակտիվորեն ներգրաված են երիտասարդություն շարժման մեջ ծրագրի շրջանակներում տարբեր տեսակի միջոցառումների, գործողությունների իրականացման մեջ, այդ թվում նաև Դիլիջանի երիտասարդական համագործակցությունների կենտրոն հասարակական կազմակերպությունը, որը և հյուրընկալում է այս դասընթացը։ Եվ ես ուրախ եմ նաև, որ ինձ հնարավորություն ընձեռնեցին այս դասընթացում հանդես գալ որպես դասավանդող։ Իհարկե, մեր աշխատանքը, ինչպես և երիտասարդությունը շարժման մեջ ծրագրի բոլոր ծրագրերի աշխատանքը, ոչ ֆորմալ կրթության մեթոդների վրա է հիմնված, այսինքն դուք կարող եք նույնիսկ տեսնել, մենք ստեղծում ենք ամեն տեսակի պայմաններ, որպեսզի այն լինի կենտրոնացված մասնակիցների վրա, իրենց ներդրման վրա և իրենց փորձի վրա ենք կառուցում մեր ամբողջ ծրագիրը։ Ընդհանրապես կյանքում ամեն ոք ու ամեն ինչ ունեն իրենց նպատակները, ոչինչ աննպատակ չի կատարվում, և չկա մի բան, որը ստեղծագործ գաղափար չունենա։ Այս ծրագրի նպատակները գուցե տարբերվում են շատ այլ նպատակներից, և տարբերությունն այն է, որ սրա նպատակը ոչ միայն ծրագրային գիտելիքներով մասնակիցներին ապահովելն է, այլ նրանց շփումը միմյանց հետ, առավելապես ապահովելով միջմշակութային կապի ստեղծումն ու պահպանումը երկրների միջև։ Ծրագրի հիմնական նպատակն է երիտասարդների մոտ, մասնակից երիտասարդների մոտ զարգացնել ծրագրային ուրեմն գիտելիքները, ծանոթացնել երիտասարդություն շարժման մեջ ծրագրի հետ, նրանց մոտ ձևավորել միջմշակութային աշխատանքային ուրեմն մթնոլորտ, ինչպես նաև նոր գործընկերներ գտնել միմյանց, հանձինս միմյանց այստեղ ներկա ուրեմն երիտասարդների։ Ծրագրի աշնավետության համար դասավանդողները դիմում են բազմապիսի հնարքների, փորձելով առավելապես մտերմացնել մասնակիցներին։ Առաջին օրից մինչև վերջին օրը հաշվի առնելով, մենք նույնիսկ արհեստական պայմաններ ենք ստեղծել ավելի սերտացնելու համար, երբ որ սենյակներն էին օրինակ բաժանում մասնակիցների, փորձել ենք տարբեր երկրներից մասնակիցներ նույն սենյակում քնարկվեն, որպեսզի կարողանան նաև երեկոյան ժամերին կամ իրենց կենցաղը միասին կիսելու միջոցով միմյանց ավելի լավ ծանոթանան։
Ծրագրի շրջանակներում Հայաստանում են Եվրամիության և Կովկասյան երկրներից բազմաթիվ երիտասարդներ։ Մասնակիցները եկել են Հայաստանից, Նիդերլանդներից, Իտալիայից, Ուկրաինայից, Բելարուսից, Լիտվայից, Ռումինիայից, Լեհաստանից, Հունգարիայից և Ռուսաստանից։ Ծրագրի ընթացքում մասնակիցներին հնարավորություն է տրվել ոչ միայն իմանալ երիտասարդությունը շարժման մեջ ծրագրի կառուցված գրն ու պատակը, այլ նաև նրանք հնարավորություններ են ունեցել ճանաչել միմյանց, ծանոթանալ հարվան երկրների մշակույթին ու կենցաղին։ During these days, այս օրերի ընթացքում շատ հետաքրքիր միջմշակութային լսումներ եղան, որովհետև մենք հանդիպեցինք նոր իրականության։ Հատկապես այնքան հետաքրքիր էր Հայաստանի ավանդույթները, որքան հարուստ է նրա պատմությունը։ Կան շատ ծրագրեր երկրների պատմության մասին, սակայն մարդիկ չգիտեն, թե դրանք ինչպիսին են իրականում։ Երեկոները շատ հետաքրքիր էին ասում, հասկանում էինք երկրների տարբերությունները և նմանությունը, որովհետև վերջապես մենք ամենքս մասն ենք Եվրոպայի տարբեր երկրների, ինչպես տարբեր երկրներն են Եվրոպայի ներսում։ Հետևաբար դու կարող ես նկատել, որ Եվրոպան մի միացյալ սթեյք է տարբեր երկրների, և դա շատ հետաքրքիր է։ Այս ծրագիրը մեկն է, ինչպես ասեմ, շատ հետաքրքիր է Եվրամիությունից դուրս երկրների համար, ովքեր կարող են ներգրավել անդամների շարքերը, տեսնել ինչ է տալիս Եվրամիությունը երիտասարդ մարդկանց։ Եվ այո, հատկանշական է այն փաստը, որ կրկին շատ հետաքրքիր մարդիկ ունեցան հնարավորություն գնալու մայրաքաղաք, տեսնել գեղեցիկ վայրեր, կան շատ գեղեցիկ տեսարժան վայրեր։ Մեզ համար շատ հետաքրքիր է լինել Դիլիջանում, ծանոթանալ շատ երիտասարդների հետ, օրինակ գյումրեցիների հետ։ Ես ապրում եմ Կիևում և նպատակներից մեկը, որի համար ես այստեղ եմ, դա այն է, որ ձեռք բերել նոր գիտելիքներ, ծանոթանալ նոր մարդկանց հետ և նրանց հետ ապագայում համագործակցելով ստեղծել նոր ծրագրեր։ Եվ ես կուզենայի մի փոքր պատմել մեր ծրագրի մասին, որը ես հույս ունեմ կիրականացնենք։ Նրա հիմնական խնդիրն է արվեստի միջոցներով ուղղել տիրող էկոլոգիական իրավիճակը։ Ծրագիրը պետք է իրականանա Ուկրաինայում, իմ երկրում, և ես հույս ունեմ այն մարդիկ մասնակիցները, որոնք կգան մեզ մոտ, մասնակիցներ տարբեր երկրներից, դրանք կլինեն 6 երկրներ։ Նաև ծրագրում կներգրավվեն համանափակ հնարավորություններով մարդիկ, ցույց տալով, որ միասին արվեստի միջոցով կարող ենք օգնել և հոգալ մեր բնության համար։ Թերևս բոլոր մասնակիցների համար առաջնային պլանում դրված են մյուս մասնակիցների հետ շփումներն ու ծանոթությունները, ինչը նպաստում է նրանց համակողմանի զարգացման ապահովմանը։ Իհարկե, ծրագրի առաջնային կարևորությունը ինձ համար դա մարդիկ են, մարդիկ, որոնց հանդիպում ես և նրանք քեզ տալիս են ավելի շատ գիտելիքներ, քան ինչ-որ բան, որը դու կիմանաս համացանցից, ինչպես նաև այս ծրագրի թեման, որն ինձ համար շատ հետաքրքիր է։ Ես ավելի իմացա եվրոպական ծրագրի մասին, որի արդյունքում ես հետագայում կկարողանամ ավելի շատ մասնակցել և իրականացնել նոր ծրագրեր իմ երկրում, կամ կմասնակցեմ ուրիշ երկրներում իրականացվող միջոցառումներին։ Եվս մեկ հետաքրքիր առանձնահատկություն. մասնակիցները տարբեր երկրների հասարակական կազմակերպությունների կամավորներ են, և նրանց այստեղ միավորում է մեկ կարևոր հանգամանք՝ կամավորությունը, որը ինքնին արդեն մի վեգ գաղափար է։ Նմանատիպ ծրագրերը խթանում են երիտասարդական նախաձեռնությունները, դարձնելով դրանք բովանդակային և արդյունավետ։ Դու կարող ես ծրագիրն է ցայգի եթերում, իսկ հիմա ժամանակն է առատառնալու արդեն իսկ ավանդույթ դարձած մի կամավորի պատմություն էջին։ Հուսանք, որ մեր կողմից ընտրված հերոսների կատարած կամավորական աշխատանքները ոգեշնչում են ձեզ, և դուք էլ մի օր ցանկություն կհայտնեք զբաղվել կամավորական աշխատանքով։ Այսօրվա մեր հերոսն է Գեդեոն Սիմոնյանը, որ ակտիվորեն զբաղվում է բնության պահպանությամբ և մասնակցում է տարբեր բնապահպանական ակցիաների։ Գեդեոն Սիմոնյանի հետ այսօր ծանոթացել և զրուցել են մեր գործընկերներ Կարենը և Նունեն։ Ամենակարևորը քեզ ու արածդ գործը սիրելն է։ Ահա այս կարկախոսով է առաջնորդվում Գեդեոն Սիմոնյանը։ Թերևս այդ միտքն է Գեդեոնին օգնում առավել ակտիվ լինել կամավորական նախաձեռնություններում։ Նրա ակտիվությունը հատկապես վերջին մի քանի ամիսներին առավել քան ակնհայտ է։ Գեդեոնը ծնվել է 1989 թվականի սեպտեմբերի 5-ին։ Մանկությունն ու պատանեկությունը նա անցկացրել է Գյումրիում։ Այժմ նա սովորում է Երևանի պետական տնտեսագիտական համալսարանի 4-րդ կուրսում հերակա ուսուցմամբ։ Ուսումը համատեղում է սիրելի զբաղմունքով, նաև մի շարք կամավորական նախաձեռնություններով։ Սիրում է երաժշտություն, բնություն և կենդանիներ։ Առօրեական հոգսերը թոտապելու հարցում Գեդեոնին օգնում է իր հավատարիմ բարեկամը՝ Բոնին։ Սակայն նույնիսկ տանը Գեդեոնը չի դադարում աշխատել։ Չափազանց հետաքրքրասեր է և ուսումնասիրում է համակարգչային ծրագրեր։ Գեդեոնը կարծում է, որ իր հաջողության բանալին աշխատասիրությունն ու տրամաբանելու կարողությունն է։ Դեռ մի քանի տարի առաջ նա չէր էլ պատկերացնում, որ մի օր կդառնա կամավոր և կզբաղվի կամավորական գործունեությամբ։ Ոլորտի մասին պատկերացումները կծկտուր էին, ամբողջական և համապարփակ դարձան ընդամենը 1.5 տարի առաջ, երբ դարձավ կամավոր։
Եվ կարելի ասել ամեն ինչ շատ պատահականությամբ ստացվեց, որ ես դարձա կամավոր, նույնիսկ սկզբում չէր զգում, որ ես դա անում եմ որպես կամավոր։ Գեդեոնը ինչ կամավորական կաշտ, բայց բովանդակային կենսագրության ընթացքում մասնակցել է ինչպես տեղի, այնպես էլ եվրոպական մի քանի ծրագրերում։ Ցավալի է, բայց փաստ, որ մեր հայ երիտասարդներից ոմանք լսելով եվրոպական հեռանկարների մասին, ամեն կերպ ձգտում են հայտնվել հին աշխարհում և ընդգրկվում են տարաբնույթ ծրագրերում, փնտրելով զուտուղի դեպի Եվրոպա։ Բայց ի հակադրություն այդ որոշների, Գեդեոնը այն բացառիկներից է, ով մեծ հայրենասեր է ու ազգանվեր։ Նա սիրում է Հայաստանը և երբեք չի ցանկանա ձեռք բերել այդ եվրոպական ազատությունը։ Գեդեոնը կարծում է, հասարակության մեջ շատ-շատերի համար լրիվ բացահայտված չէ կամավորության նպատակն ու առաքելությունը։ Շատ են իմանալով այդ գործունեության մասին, ուղղակի ծիծաղով են մոտենում կամ լուրջ չեն ընդունում այդ գործունեությունը, շատ են ասում են դա ինչ օգուտ կամ դրա մեջ ինչ օգուտ կա, այս տարբեր կարծիքներ հնչում կամավորության մասին հասարակության կողմից, բայց իմ կարծիքով դա շատ կարևոր գործունեություն է, որ պետք է ցանկացած մարդանի, մանավանդ եթե դեռ երիտասարդ ես, դեռ ուսանող տարիքի, եթե հիմա չանես կամավորություն, ապա ինչ որ մել ավելի մեծ տարիքում չես կարող անել։ Գեդեոնը նախընտրում է նաև առողջ ապրելակերպ, մարզվում է և մեծ սեր ունի հատկապես ֆուտբոլի նկատմամբ։ Արդեն երկար ժամանակ է ինչ անդամագրված է երկրպագուների առաջին ճակատում, որտեղ շատ երիտասարդներ հավաքվում են և երկրպագում մեր հայ թիմի հավաքականին տեղի և արտասահմանյան խաղերի ժամանակ։ Գեդեոնը իր հետաքրքրությամբ և ակտիվությամբ բազմիցս մասնակցել է կամավորական նախաձեռնություններին։ Որպես Հայաստանի քաղաքացի ինձ մոտ ունեի Հայաստանի դրոշը, որը ես որոշեցի, որ արշավների և այլ միջոցառումների ժամանակ պետք է վերցնեմ ինձ հետ, և այս դրոշը դարավ ավելի շատ խորհրդանշական ինձ համար և ինչ-որ օրագրի կարգի մի բան, որի վրա ես նշում եմ բոլոր այն վայրերը, որտեղ եղել եմ տարեթվերով, և այստեղ դուք կարող եք տեսնել բոլոր դրանք, ինչ կազմակերպությունների հետ եմ գնացել ու մեզ եմ գնացել, ինչպես նաև մյուս ֆուտբոլի բոլոր խաղերին, որին մասնակցել եմ, գրված են այստեղ էլի ամիս-ամսաթվերով, և մեջտեղում ամենամեծը գրված է Արագածի երկու կակատները, որ բարձրացել եմ, և ես դրոշի հիմնական նպատակը այն է, որ այս դրոշը ես բարձրանամ անպայման Արադը և թողնելեմ Արադի կակատը։ Շրջապատում ընկերների գնահատմամբ Գեդեոնը աչքի է ընկնում իր համեստությամբ, խոնարհությամբ և հաստատուն կամքով։ Նրա համար խորտ են նախանձը, կեղծավորությունն ու նենգությունը։ Ծնողների դաստիրակության շնորհիվ Գեդեոնը դեռ մանկուց գնահատել է մարդկային այն վեհ արժեքները, ինչպիսիք են բարությունը և մեծահոգությունը։ Հենց այդ դրական հատկանիշները համախմբելով նա կատարում է կամավորի աշխատանքը։ Առաջին հերթին կամավորություն անում եմ ինքս ինձ համար, որպեսզի բավարարված զգամ ինձ բոլոր ինձ հուզող հարցերում, ավելի շատ տեղեկություններ ստանամ կամավորության մասին, կամավորական գործունեության մասին, հետո նաև կամավորությունն անելով զգում, որ ես ինչ-որ մի դրոշ, ինչ-որ մի չափով օգուտ եմ տալիս թե մարդկությանը, թե բնությանը, թե այլ հարցերում, հիմնականում կամավորության պատճառներից մեկը հենց այդ է, որ ինչ-որ չափով իմ հնարավորությունների չափով կարողանամ օգուտ տալ շրջապատիս։ Սիրել բնությունը նշանակում է պատասխանատու լինել հենց քո բնության նկատմամբ։ Դա բնականոն է, երբ վայելում ես բնությունը, օգտվում ես նրա բարիկներից և պարզապես չես կարող անտարբեր լինել ամենի նկատմամբ։ Իսկ երբ ակները ոչնչացնում են հենց այդ նույն բնության հրաշքը, որի կրկում հանգստացել ես, որի ակունքների ջուր ես խմել կամ նայել նրա բարձունքներին, ակամայից զայրույթ և ցասում է առաջանում։ Գեդեոնը նույնպես լինելով բնության ջատագովը չկարողացավ անտարբեր լինել թռչկանի խնդրի նկատմամբ։ Դե որպես բնության սիրահար թռչկանի ջրվեժը շատ էր ինձ դուր եկել, շատ եմ սիրում այդ վայրը և իմանալով, որ այնտեղ ինչ-որ շինարարություն են կատարելու դեռ մի 3-4 ամիս առաջ, որոշեցի, որ ես էլ եմ ներդրում ունենալու այդ գործունեության կանգնեսման համար և որոշեցի միանալ այդ խմբին, ուրեմն խումբը ձևավորվել է սոցիալական կայքերից Facebook-ի միջոցով, մի խումբ արշավականներ արշավի մեկնելով դեպի թռչկան, իմացել էին այդ հեքի կառուցման մասին և որոշել էին, որ ինչ-որ կերպ կանգնեցնեն այդ շինարարությունը և
սկզբում ինչ որ հրավեր էին ուղարկել Facebook-ով, որ այսպես էսպես շինարարություն է կատարվում այնտեղ, եւ բոլոր ցանկացողներին, ով որ ուզում էր դեմեր այդ շինարարությանը, հրավիրել էին այդ խումբ, ես էլ միացա այդ խմբին եւ որոշեցի ներդրում ունենալ։ Մենք մի շարք ակցիաներ կատարեցինք սկզբում Երևանում, իսկ հետո Գյումրիում թշկանի պահպանման համար, եւ մեզ հաջողվեց հասնել այդ բանին, որ այնտեղ հեգի շինարարությունը դատարեցվեց եւ այդ բնության հրաշքը հիմա փրկված է։ Բնության հիմնախնդիրներ միշտ էլ կան, եւ Գեդեոնը, լինելով բնապահպան եւ վնասեր, նորից չի նահանջի եւ անվարան կերպով կկազմակերպի նոր կամավորական նախաձեռնություններ։ Ներկա պահին նաեւ վտանգված է Հրազդանի տարածաշրջանի բնությունը, եւ նույն մեր կամավորական շարժման միջոցով որոշել ենք դեմ կանգնել այդ նախագծին, եւ կրկին փորձելու ենք ինչ-որ բան անել բնությունը փրկելու համար, եւ դեռ շատ բաների համար ենք պայքարելու, շատ հուշարձանների եւ տեսարժան վայրերի համար ենք պայքարելու, որովհետեւ դրանք չավիրվեն մարդկության կողմից։ Գեդեոնը իրեն բնութագրում է որպես նպատակասլաց, պայքարող եւ հաղթանակող։ Սեպտեմբերի 21-ին նրա նախաձեռնությամբ մի շարք ակտիվ երիտասարդներ բարձրացան այս անգամ Արագածի արևմտյան գագաթ։ Այս տարի Արագած բարձրանալու համար մենք ստեղծեցինք մի ակտիվիստների մի խումբ, որոնց միջոցով կարողացանք կազմակերպել այդ արշավը, եւ ճիշտ է, շատ դժվարիներ, շատ ժամանակ խլեց, ինչպես նաեւ երկար ճանապարհ անցանք, շատ արկածային արշավ ստացվեց, գիշերով ճանապարհ եւ լերը մագլցելուց մի շարք խնդիրներ, վնասվածքներ եւ այլ խնդիրներ, դրանից այդ ամենին կարողացանք բարեհաջող վայրի շնել, եւ ցանկացած տիպի փորձություններից կարողացանք հաջողությամբ դուրս գալ։ Գերզարգացած շատ երկրների նման մեր երկրում էլ կամաց-կամաց թափ է առնում կամավորությունը, եւ կամավորության շնորհիվ երիտասարդները ձևավորվում են իբրև հասարակության լի իրավանդամներ։ Ծրագրի ավարտին եւս մեկ անգամ հնչեցնենք այս հաղորդման Վիկտորինայի հարցը։ Առաջին անգամ որ քաղաքում է նշվել երիտասարդության միջազգային օրը, իսկ ճիշտ պատասխանը պետք է ուղարկել 7500 կարճ համարին, տեքստից առաջ մոռանալով նշել ետառը։ Շտապեք լինել առաջինը եւ ստանալ գեղեցիկ նվերներ։ Հաղորդագրությունների արդյունքները արդեն կամփոփ են վաղը 3w.site.am կայքում։ Հիշեցնեմ նաեւ, որ եթե դուք ձեր էկրաններում արդեն տեսնում եք կրկնություն բառը, ապա հաղորդագրությունը ուղարկելն արդեն անիմաստ է։ Դու կարող ես ծրագրին հատկացած եթերաժամանակը ավարտված է, բայց ավարտված չեն այն հետաքրքիր կամավորական պատմությունները, որոնց մասին մենք դեռ կպատմենք առաջիկայում։ Խնդրենք մեզ յուրաքանչյուր կիրակի ժամը 21-ին ցայքի եթերում, քանի դեռ մենք ունենք 30 մարկյան ևս մեկ անգամ իջեցնեմ, որ այսօր ձեզ հետ էին ձեր կոմիչած սպասված եւ սիրված արագախոս Թամարան։ Եվ ձեր կոմիս կրկնակի ավես սիրված, բայց ոչ այդքան արագախոս Դավիթը։ Առայժմ։